ժամանակին հակը ինչքան շատ քաղբանտակյալ էինքան լավ էլ սկզբունքով էր աշխատում, հետո ժամանակից սկսվեց, որ որոշ քաղբանտակյալներ այնուամենայնիվ այդքան էլ քաղբանտակյալ չէին, որ այս վերջին զարգացումները դա ցույցվեցին։ Արդյոք դա հակի կողմից պարտավորական սխալ չէր այն ժամանակ ում պատարի և ում ասես քաղբանտակյալ վերջակետը։ Ես ձեր հարցի մեջ հնչած մի քանի բաների հետ համաձայն չեմ։ Առաջինը, երբեք կոնգրեսը չի ունեցել ինչքան շատ քաղաքապետական, այնքան լավ սկզբունք։ Կոնգրեսը ունեցել է ինչքան քիչ քաղաքապետական, այնքան լավ սկզբունք։ Եվ ամենի ճարել է, որ քաղաքապետականների սիրո պակաս է։ Դա մեկ։ Երկրորդը, ես կտրականապես դնեմ որևէ փորձերին որոշելու, թե ով կարող է համարվել քաղաքապետական կամ ով չի կարող համարվել քաղաքապետական, ելնելով իր վարկածից։ Մենք մի բան պետք է հասկանանք։ Անկախ նրանից, քաղաքապետականը հետագայում ինչ վարկածից է ձևավորել, գրացել է գործարքի իշխանության հետ, թե չէ, արդեն մենակ այն փաստը, որ նա ենթարկվել է իր քաղաքական հայացքների համար անարդար հետապնդումների և բանտարկման, բավարար է, որ այդ մարդը համարվի քաղաքապետական։ Եվ բնականաբար բոլոր այն մարդիկ, որոնք բանտարկվել են, իսկ նրանք մոտավորապես մի 150 մարդ, 150 մարդից մեկ, բոլոր այդ մարդիկ, որոնք բանտարկվել են, իրենց քաղաքական հայացքների, ակտիվության, գործողությունների համար, նրանք քաղաքապետական են, անկախ նրանից, թե իրենք ինչ վարվելակերպ են հետո դերսավորել։ Իրեք ինչ, այդ մարդկանցից շատերը, օրինակի համար, չդիմանալով զրկանքներին, ներման խնդրագիր են ներկայացրել Սերժ Սարգսյանին։ Հետո Արմեն Խաչատրյանը ձեզ կարող է տալ ամբողջական ցուցակ այդ մարդկանց, որոնք ներման խնդրագիր են ներկայացրել։ Թեև ես խորհուրդ չէի կամտել այդ բարերի մեջ, որովհետև ես ավելորդ եմ համարում, որ մենք սկսենք հիմա դասակարգումներ կատարել քաղաքապետականների շարքերում։ Բայց անգամ եթե մարդը դիմել է չդիմանալով ճնշումների, ներման խնդրագրի, քննադրով Սերժ Սարգսյանին, գարանտիկը չի դարձնում քաղաքապետական դիմել։ Հակառակը, նա, ես օրինակ համարում եմ, որ նա զոհ է։ Այն բանը, որ մարդու պարտադրել են ճնշումները, որ ինքը ներման խնդրագիր փորձի ստանալ, ներման խնդրագրով դիմի Սերժ Սարգսյանին, նշանակում է, որ նրա վրա ճնշումներ են կատարվել, նրան, չգիտեմ, նվաստացրել են կամ որևէ այլ բան են կատարել նրա նկատմամբ, որևէ այլ ճնշում, և դա նշանակում է, որ ավելի շատ են նրա դեմ մեղանչել իշխանությունները, այսինքն այդ մարդկանց պետք է վերաբերվել որպես զոհ։ Եվ այսօր անգամ, եթե որոշ քաղաքապետականներ կամ չդիմանալով ճնշումներին, կամ գործարքի մեջ մտնելով իշխանությունների հետ, փորձում են հայտարարություններ անել իրենց պայքարի ընկերների դեմ, ես այդ մարդկանց չեմ ցանկանում դատապարտել, ես իրենց համարում եմ ճնշումների զոհ։ Իսկ իշխանությանը ես համարում եմ նորից շատ անբարոյական, որովհետև նրանք պաստորեն, ուրեմն հերիք չէր այդ բոլոր հետապնդումները, որ արեցին այդ մարդկանց նկատմամբ, հիմա նաև փորձում են նրանց բարոյապես ոչնչացնել։